Դուք այստեղ էիք, որ Նիկոլ Փաշինյանը եկավ եւ ինչ արեցին, որովհետեւ լրատվամիջոցների համար փակ էր, մենք չկարողանացանք բարձրանալ եւ տեսնել ինչ արարողություն է։ Իհարկե այստեղ ենք, ավելին կասեմ, ես ժամը 6-ից, 6:10-ից այստեղ եմ ու այդ ամեն անցուդարձը, եռուզեռը ես տեսել եմ, մինչև իրա ստեղ գալը ինչ էր կատարվում, ինչպես էին ամբողջ Եռաբլուրը սանրում։ Ես այդ ամեն ինչի ներկա եմ եղել, այդ ամեն ինչին ականատես եմ եղել ու տեսել եմ։ Նկատի ունեք անվտանգություն էր ուժեղացված, ինչ այստեղ գործողություններ իրականացված։ Քաղաքացիական հագուստով ոստիկաններ, պարտադիր չէր, որ ասենք խոսքի համազգեստով լինեին։ Բոլորն էլ այստեղ էին ու բնականաբար իրանք չէին եկել տղերքի մոտ, տղերքի համար։ Իրանք եկել էին ինչ-որ մի թուրքի թիկունք պահելու, որ թուրքը կարողանա մտնի Եռաբլուր, դուրս գա, ազգից դավաճանը։ Եկել եք խոչընդոտելու Փաշինյանի մուտքը, թե պարզապես համընկել էր գալը ձեր եւ նրանց։ Միանշանակ եկել էի, որ խոչընդոտեի, այսինքն խոչընդոտեի, որ կոնկրետ իմ տղայի շիրիմին մոտիկ չգա։ Ես չեմ ուզում, որ ինքը մոտենա իմ տղայի շիրիմին, որովհետեւ, ասենք, մեր տղերքը ուրիշ գաղափարի տեր են եղել, բոլորս էլ նորություն չի, գիտենք ինչի համար են գնացել, կյանքները ինչի համար են տվել մեր տղաները, պարզապես, որ ինքը մոտիկ չգա իմ տղայի շիրիմին։ Ես չեմ ուզում, որ ինքը հարամի իմ տղայի շիրիմը։ Կներեք, բայց մենք այստեղ չենք եղել, չենք նկատել։ Զոհվածի շիրիմի մոտեցել են։ Չէ, ես կոնկրետ մեզ մոտ չի մոտեցել, ոնց որ թե 44-օրյա տղաների շիրիմներին ոչ մեկին էլ չի մոտեցել, միայն բարձրացավ 90-ականների տղաների կողմը ու դուրս է եկել։ Դուք ում եք։ Ես չէ, ես չեմ ընդունում այս, ես չեմ ընդունում այս օրը։ Մեր համար օր չկա։ Մեր համար ամեն օրն էլ սգո օր է։ Մենք ամեն օր էլ այստեղ ենք, ծնողներս ամեն օր էլ Եռաբլուր։ Մեզ պետք չի, որ կոնկրետ ինչ որ օր լինի, որ մենք հիշենք մեր տղաներին, գանք այստեղ։ Մենք ամեն օր էլ այստեղ ենք, մեր տղաների կողքին ենք։ Մի քիչ առաջ էլ ուղղակի զրույց եղավ, զրույցի մեջ ասեցի, մենք մեր տուն ու տեղը մեր տղաների հետ տեղափոխել ենք այստեղ Եռաբլուր։ Ու անգամ այն կարգի, որ ասենք մենք ծնողներով, եթե մի օր մեկս էլ բացակայի, արդեն մենք մնացածս անհանգստանում ենք, որ այդ ծնողը խի է բացակայի, խի այստեղ չի, խի չի եկել, ինչ որ բան հո չի պատահել, չի եղել։ Այդ տենց կապված ենք իրար հետ։ Բայց որ այսպիսի մի օր լիներ պետական մակարդակով հիշատակելու համար, դրան կողմ էիք, դեմ էիք, թե օրը ճիշտ ոնց է ընտրված օրը այսպես։ Օրը ես էլ եմ ասում, չեմ ընդունում, որովհետև օրը ճիշտ ընդունված չի։ Օրը կարելի էր ավելի ճիշտ ընդունել, ոնց որ պետքն ա եղել, կոնկրետ օրը կար, կարային այդ օրը իրանք նշանակեին, այո, սեպտեմբերի 27-ը, խայտառակ օրը։ Այդ օրը կարային նշանակեն, ոչ թե ինչ որ։ Էսի բերել են բանակի օրվա կապակցությամբ մտցրել են կոպիտ ասած բանակի օրվա քթի տակ, որպես ինչ։ Սգո օր, հետո բանակի օր, այսինքն այսօր իրանք կհիշատակեն որպես սգո օր, բանակի օրը չեն հիշատակի, հա, որ էդի մեր պարծանքն էր, հա, բանակը ուրացան։ Ես հաստատ համոզված եմ, որ վաղը իրանցից ոչ մեկ չի գա այստեղ, ամսի 28-ին ոչ մեկ չի գա այստեղ Եռաբլուր, որովհետև իրանց համար չկա բանակ։ Կներեք, դուք դեմ եք, որ միայն Փաշինյանը մոտենա ձեր որդու շիրիմներին, թե նաև Ես դեմ եմ մեր ամբողջ կառավարությանը։ Մեր ամբողջ կառավարությանը, որը որ ես չեմ համարում, որ իրանք մեր կառավարությունն են, իրանք մեր երկրի կառավարությունը չեն։ Իրանք թուրքի կառավարությունն են, թուրքի կողմից են աշխատում, իրանք ինչ մեզի կառավարություն։ Դուք կառավարության եք մեղադրում ձեր որդու զոհվելու մեջ։ Իհարկե, բա էլ ում։ Կառավարությունը չդավաճանեց տղերքին, թիկունքներին չկանգնավ, թողեց անտեր, առանց հրամանատար, առանց ինչ-որ մի բան, առանց օգնության, կամ տղաները կռվեցին, իրանց կյանքը տվեցին, գիտեին ինչի համար են գնացել, ազգի, հողի, ջրի համար։ Ով վերցրեց հողերը տվեց, ով տվեց, բաժանեց հողերը թշնամուն, ով ծախեց հողերը թշնամուն։ Ու տղերքի արածը տվեցին ջրին, նույնը 90-ականների տղերքինը։ Ժամանակին 90-ականներին Ղարաբաղ ով հետ բերեց։ 90-ականների տղերքը ոչ թե գրավեցին, այլ հետ բերեցին մեր տարածքները, մեր հողերը, պահեցին, իհարկե չպահեցին։ Սկուտեղի վրա եկալան մատուցեցին թշնամուն նորից։ Չէ, իմ տղան կամավոր է գնացել, Ինքը ընդամենը մի տարի 7 ամիս էր, որ ծառայությունը վերջացրել էր, եկել էր, բարով խերով ընդունել ենք, դիմավորել ենք, բայց հենց պատերազմի լուրը լսելուն պես ամսի 27-ին իմ տղան, սենց ասեմ, անկողնուց վեր կացավ, իմացավ պատերազմը սկսել, ասեց՝ ես գնում եմ։ Ու կամավոր գնաց։ Գնաց վոենկոմատ, մոբով գրվեց ու գնաց, հենց ամսի 27-ին։ Աղդամում ա եղել, Աղդամում ա եղել, հոկտեմբերի 8-ին Բայրաքթարի հարվածից զոհվել ա իմ տղեն։ Հարություն Հարությունյան։ Ավելին ասեմ, ինքն էլ եղել ա երգիչ, Սայաթ Նովա ժողովրդական անսամբլից, մի խոսքով։